Քննարկում ենք հարց համար 15 Երևանի պահածոների գործարան ՓԲ-ում 2022 թվականի օգոստոսի 14-ին տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհերի այդ թվում գտնվելու վայրը անհայտ անձանց ընտանիքներին և վիրավորում ստացած անձանց սոցիալական աջակցության միջոցառումը տրամադրման կարգը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծ զեկուցող աշխատանք և սոցիալական հարցերի նախարար համաձայնագրությունը Սարգո փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով նախատեսում է սոցիալական աջակցություն տրամադրել 2022 թվականի օգոստոսի 14-ին Երևանի պահածոների գործարան ՓԲ-ում կամ որ նույնն է Սուրմալու առևտրի կենտրոն տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհերի ընտանիքներին և վիրավորում խեղում վնասված ստացած անձանց։ Նախագծով առաջարկում է միանվագ դրամական օգնության ձևով աջակցություն տրամադրել զոհված անձանց ընտանիքներին և վիրավորում խեղում վնասված ստացած անձանց, մասնավորապես առաջարկում է սոցիալական աջակցությունը տրամադրել վիրավորում ստանալու դեպքում հիվանդանոցային պայմաններում մինչև 3 օր բուժման մեջ գտնված անձանց դեպքում 150,000 դրամի չափով, հիվանդանոցային պայմաններում 3 և ավելի օր բուժման մեջ գտնված անձանց դեպքում 300,000 դրամի չափով և զոհված անձանց ընտանիքների դեպքում յուրաքանչյուր զոհվածի համար 3,000,000 դրամի չափով։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, հարգելի գործընկերներ, Սուրմալում տեղ ունեցած ողբերգական դեպքերի պայթյունի հետևանքով ցավոք սրտի ունեցանք զոհեր, մի շարք անձինք ստացան տարբեր մարմնական վնասվածներ և ընտանիքներում, իրենց ընտանիքներում առաջացան տարբեր տեսակի խնդիրներ, հատկապես սոցիալական և այս խնդիրների լուծմանը միտված կառավարությունը ներկայացել է նման նախագիծ, որով փորձել ենք աջակցել տուժածների հարազատներին։ Նաև նշեմ, որ երեք մենք ունեցանք ևս մեկ դեպք, պարոն Գրիգորյան, խնդրում եմ մանրամասները ներկայացնել, ուժգին քամու հետևանքով ունեցել ենք փլուզումներ, նաև ընթացիկ աշխատանքների մասին, համեցեք։ Մեծ արգո պարոն փոխվարչապետ, երեք օրվա երկրորդ կեսին Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքի եռահարկ կիսափլուզված շինության աջակողմյան պատի վրա մասնակի փլուզում է տեղի ունեցել ենթադրաբար ուժեղ քամի պատճառով, որի արդյունքում պատի անմիջապես հարևանությամբ տեղակայված երկու տրանսպորտային միջոցներ հայտնվել են փլատակների տակ, բարեբախտաբար տրանսպորտային միջոցի ուղեսրահում քաղաքացիներ չեն եղել, բայց տուժել են 3 քաղաքացիներ, ստացել են սալջարդ և քերծվածք, անմիջապես տեղափոխվել են բժշկական կենտրոններ, դուրս են գրվել մի քանի ժամից, որևէ մեկի կյանքին որևէ վտանգ չի սպառնում։ Հիմա տարածքը սահմանազատված է և իրականացվում են տարածքի մաքրման աշխատանքներ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, մենք նախորդ օրը նախարարի և Երևանի քաղաքապետի հետ ունեցել ենք քննարկում հարցի վերաբերյալ և տեղակ են, որ նաև քննարկումներ են գնում սեփական տիրոջ հետ, խնդրում եմ աշխատանքներին հետևական լինել, որպեսզի սահմանազատված հատվածում մենք նմանատիպ այլ դեպք չարձանագրենք և Տիկին Ավանեսյան, մենք այլ ինչ օպերատիվ տեղեկատվություն ունենք տուժածների մասին։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն փոխվարչապետ, ինչպես արդեն ներկայացվեց, ունեինք 3 տուժածանց, որոնք դիմել են բժշկական օգնության, 2-ը դուրս են գրվել արդեն, 1 քաղաքացու վիճակը գնահատվում է բավարար և այս պահին դեռ գտնվում է ստացիոնար բուժման մեջ, բայց ապաքինման ուրեմն ընթացքով։ Շալավ, շնորհակալություն, այլ առաջարկություններ, դիտողություններ չկանով, համեցեք, պարոն Գուլեյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխարչապետ, հարգելի գործընկերներ, այդ կառույցի հետ կապված ես առաջարկում եմ այդ կմախքի շինության, առաջարկում եմ շատ արագ կանդման թույլտվություն տրվի քաղաքապետի կողմից և մաքրվի այդ տարածքը սեփականատիրոջ միջոցներով կամ քաղաքապետարանը նախաձեռնի, ապա սեփականատիրոջ միջոցներից դա փոխհատուցվի։ Արագ պետք է մաքրել տարածքը ուղղակի։
Շնորհակալություն, պարոն Ղուլեյան, ես ինչպես նշեցի, նախորդ օրը քննարկումներ են տեղի ունեցել եւ այն համապատասխան արձանագրությունը կազմել է եւ համապատասխան գերատեսչություններ են արդեն ուղարկված։ Նաեւ տեղակայեմ, որ դեռ որոշ հարցերով քննություն են ընթանում տվյալ հատվածում։ Ամեն դեպքում սեփականա տիրոջ հետ աշխատանքներ ըստ իմ ունեցած տեղեկատվության քաղաքապետարանը աշխատանքներ տանում են եւ կարծում եմ առաջիկայում մենք այդ փլուզման այլ դեպք չենք արձանագրի եւ տարածքը կմաքրվի։